Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նորընտիր պատգամավորներին հանձնել է մանդատները, ովքեր են գնում խորհրդարան, ովքեր են հրաժարվում մանդատից։ Ուժեղ Հայաստանի ցուցակով պատգամավոր ընտրված Գյումրիի փոխքաղաքապետը Վարդան Ղուկասյանի փեսան մանդատը չի վերցրել Հանրապետության երկրորդ քաղաքը ՔՊԶ ավտոմից պաշտպանելու հույսով։ Առաջնահերթը գյումրեցիների եւ Գյումրի քաղաքի շահն է։ Մանդատների հանձնումից առաջ ուժեղ Հայաստանի պատգամավորի թեկնածու Դավիթ Ղազինյանի գործը կայծակնային արագությամբ դատարան ուղարկել է, հակաիրավական է համարում փաստաբանը։ Սա մեղմ ասած իրավունքի նկատմամբ ծաղր է։ ԲՀԿ ղեկավարի կալանքի 15 օրերի ընթացքում նրա ձեռքի չափով ձեռնաշղթաներ այդպես էլ չեն գտել իրավապահները Ծառուկյանին հարցաքննության տանելու ամենազավեշտալի դրվագը։ Իրավունքի օրենքի մասին որևէ խոսք չկա։ Ձկնաբույսներն այլևս չեն լռում, նրանք կառավարության առաջ բողոքի ակցիա են արել զայրացած ձկնամթերքի Եվրոպա արտահանման մասին էկոնոմիկայի նախարարի անհիմն հայտարարությունից։ Այդ խոսքերով մեր ձկներին ոչ կարող ենք կերակրենք։ Եվ ոսկետափում ոսկե գույն է դառնում լոլիկը, կարմիր բանջարեղենն արևի տակ փչանում է, որովհետև բերքի արտահանման ճանապարհը փակ է, իսկ վերամշակող ձեռնարկությունները հրաժարվում են մթերել։ Մարդկանց դաշտերում 50-60 տոննա լոլիկ կա, բայց չեն կարող մթերել։ Ժամի հիմնական նորությունները կներկայացնի Հայլուրը, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, եւ այսպես ազատազրկումից 15 օր անց ԲՀԿ ղեկավարը տեսախցիկների առաջ է հայտնվել քննչական կոմիտե մտնելու պահին։ Նրան կալանավայրից ոստիկանական մեքենայով ու մի քիչ փոքր ձեռնաշղթաներով հարցաքննության են տարել ոստիկանները։ Չնայած ձևական ձեռնաշղթաներին, Ծառուկյանը կարողացել է ոստիկանական ուղակի ներսից ձեռք հովանել իր հարյուրավոր աջակիցներին, որոնք ժամեր շարունակ դրսում սպասել են իրենց առաջնորդի հարցաքննությանը։ Եվ միշտ տնտեսական հանցագործությունների գործով քննիչները Ծառուկյանին հերթական հարցերն են ուղղել, նրա կուսակիցներն ու աջակիցները տեղի ունեցածը գնահատել են քաղաքական հետապնդում։ Ըստ Ծառուկյանի թիմակիցների այս գործընթացը միայն Գագիկ Ծառուկյանին չի վերաբերում, այլ հայկական բիզնեսի ու քաղաքական դաշտի բոլոր ներկայացուցիչներին։ Ծափերով են դիմավորում Գագիկ Ծառուկյանին քննչական մարմնի բակում հավաքված նրա հարյուրավոր աջակիցները։ Համակիրներին ժպտում է ԲՀԿ առաջնորդը, փորձելով կիսատ պռատ շղթայված ձեռքերով ողջունել նրանց։ Բասկամարտի չեմպիոնի ձախ ձեռքից դուրս է ընկնում ձեռնաշղթայի չփակված օղակը, երբ նա մի երիտասարդ թիմակցի գրկելու փորձ է անում։ Քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների ու մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում է հարցաքննվում Ծառուկյանը։ Քննիչները որ հարցերն են մոռացել տալ նրան, որ կրկնակի հարցաքննության են կանչել Գագիկ Ծառուկյանին, փաստաբանը միայն ենթադրել կարող է։ Խարդախություն, փողերը լվացում եւ այլն դրա մասին է։ Էական չէ, ինչի մասին է հարցաքննությունը, եթե Գագիկ Ծառուկյանի նկատմամբ հաշվեհարդարի քաղաքականություն է որդեգրել իշխանությունը, հայտարարում է քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը։ Քաղաքական հաշվեհարդարի հետևանքները իրավական հանգուցալուծում չեն կարող ունենալ, այսինքն շատ պարզ է, որ այստեղ իրավունքի օրենքի մասին որևէ խոսք չկա։ Գագիկ Ծառուկյանի հետ կատարվողը միայն իրեն չի վերաբերում, հայտարարում է ԲՀԿ-ական Արման Աբովյանը։ Ընդգծում քաղաքական հետապնդման դասագրքային օրինակ է Ծառուկյանի դեմ արշավը։ Գոյություն ունի այսօր Հայաստանում Բեսպրեզը Ժորջան յուրաքանչյուրի տունը կարան մտնեն, հասկանում եք, կարան մտնեն, ասեն, այս բնակարանը օրինակ, չգիտեմ, պետությանն է։ Դուք հասկանում եք, կապ չունի ով է։ Սա իշխանության կողմից adekvatության իսպար կորուստ է, որովհետև թե այն գործի շրջանակներում, որում իրեն մեղադրում են, թե առհասարակ այն Բեսպրեզելը, որը մենք տեսնում ենք Ծառուկյանի հիմնարկների, Ծառուկյանի առհասարակ ամբողջ գործունեության շուրջ ցույց է տալիս, որ իշխանությունը այո իրականացնում է դասական առումով, գիտեք, սա դասագրքային քաղաքական հետապնդում է։
Արման Աբովյանը վստահ է քաղաքական հաշվեհարդարներից վախ չունի ԲՀԿ առաջնորդը։ Ըստ նրա Ծառուկյանին ունեզրկելու, նրա ընկերությունները պետականացնելու քայլերը դատապարտված են ձախողման։ Ժողովուրդ ջան, ժամանակը կգա, սուս փուս ամեն ինչ վերադարձնելու են։ Եթե իրենց թվում է, որ իրենք երկրագնդում միայնակ են, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կտրված է, հա, ամբողջ աշխարհից, իրանք չարաչար սխալվում են։ Նվազագույնը, ես մա չեմ ուզում առաջ ընկնել, նվազագույնը յուրաքանչյուր թեթև արտասահմանյան արբիտրաժային դատարանը սրանց բմբլահան է անելու։ Ծառուկյանի բիզնեսները խլելու իշխանության բացահայտ ծրագրերը անդառնալի վնաս են հասցնում երկրի ներդրումային միջավայրին, շարունակում են պնդել Ծառուկյանի թիմակիցները։ Ըստ նրանց արդեն կան ահազանգեր, որ շատ մարդիկ մտադիր են դուրս բերել իրենց բիզնեսը Հայաստանից։ Խելագար չեն կան մի երկրում ներդրում անեն, որտեղ մի մոլագար որոշում ամեն ինչ։ Թույլ չեն տալու Ծառուկյանի կառուցածը քանդել, ժողովրդին սովի մատնել, վստահեցնում են Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները, հղում անելով ԲՀԿ ղեկավարի բանտի ցղած վերջին ուղերձին։ Հենց այսօր քրեակատարողական հիմնարկից հղված իր ուղերձում պարոն Ծառուկյանը հստակ եւս մեկ անգամ վերահաստատում է, որ այնպես ինչպես ինքը ամբողջ կյանքում կառուցել է, նույն տեմպով շարունակելու է կառուցել այս երկրում։ Տարբերություն շատերի Գագիկ Ծառուկյանը այս երկրում կառուցել է, ոչ թե քանդել է, ստեղծել է, ոչ թե կործանել է, ու նույն կերպ շարունակելու է նաև առաջիկայում։ ԲՀԿ խոսնակը հավաքված աջակիցներին հորդորում է չհուսահատվել ու շարունակել պայքարը։ Գագիկ Ծառուկյանը անմեղ է եւ լինելու է ազատության մեջ։ Ծառուկյանի ավելի քան 7 ժամ ձգվող հարցաքննության ընթացքում ԲՀԿ ղեկավարի աջակիցները չեն լքում դեպքի վայրը։ Լիլիթ Խալաթյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայդուր։ Անդրանիկ Թևանյանի կալանքի երկարաձգման հարցով դատական նիստի օրը նրա աջակիցները դատարանի բակում են հավաքվել։ Ըստ Թևանյանի թիմակիցների ընդդիմադիր գործիչների նկատմամբ քրեական հետապնդումները վկայում են իշխանության վախերի մասին։ Եթե ընդդիմադիր խոսքը որևէ ազդեցություն չունենար, իշխանությունը բանտերը չէր լցնի քաղբանտարկյալներով։ Անդրանիկ Թևանյանի կալանքի երկարաձգման հարցով դատական նիստի ժամանակ դատարանի բակում արձանագրել են այնտեղ հավաքված մարդիկ։ Սենց քաղաքական բանտարկյալների առատությունը, որ մենք ունենք, ցույց է տալիս նաև այսօրվա քաղաքական ռեժիմի վախերը, ցույց է տալիս նաև այն փաստը, որ իրենց բնդումները, որ իբր թե իրենք ընտրությունները մաղթել են, նույնպես սուտ է։ Սուտ են նաև այն մեղադրանքները, որ դրվում են քրեական գործերի հիմքում, վստահեցնում է փաստաբան Զարուհի Փոստանջյանը։ Անդրանիկ Թևանյանին օրինակ մեղադրում են պետական դավաճանության հոդվածով, իբրև թե փողի դիմաց ազգային ժողովի փակ նիստերից մեկում քննարկված պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ է փոխանցել օտարերկրյա կազմակերպության։ Հանազգային ժողովում որևիցե գաղտնիք երբևիցե չի քննարկվել եւ եթե ինչ-որ մեկին հուզում է գաղտնիք, ինչ-որ պետական, ապա եթե դա ժողովի ժամանակ է քննարկվում, շատ հեշտությամբ կարելի է ձեռք բերել առանց ինչ-որ մեկի միջնորդությամբ, ուղղակի մի հատ դրոն պտտեցնելով։ Որպեսզի Հայաստանում ընդդիմադիր խոսքը պաշտպանված լինի, հայաստանյան ու միջազգային հանրությունը տեղեկացված մեր երկրում կատարվող անօրինական ազատազրկումների մասին, ստեղծվել է քաղաքական դրդապատճառներով հետապնդվող անձանց իրավունքների հարցերով հանձնաժողով։ Ընտրական եւ հետընտրական փուլում ոչ ոք չգիտի, թե քանի 100 կամ գուցե 1000 մարդու բնակարան է խուզարկվել առավոտյան շուտ ընտանիքի անդամների ներկայությամբ, երեխաների նստեյության ահաբեկելով։ Ես ուրիշ եմ ասում, խոսքը հարյուրավոր, գուցե արդեն հազարավոր դեպքերի մասին է, որը ուղղակի ահաբեկման մթնոլորտի համար է։ Այս մասշտաբները ոչ Հայաստանի ներսում մարդիկ գիտեն, ոչ դրսում։ Հանձնաժողովի ներկայացուցչի խոսքով իրենց համար կարևոր է նաև, որ մարդու իրավունքների պաշտպանության դիրքերից հանդես եկող միջազգային կառույցները նույնպես տեղեկանան, ինչ է կատարվում Հայաստանում։ Իրենց նպատակն է վերականգնել Հայաստանում սահմանադրական կարգը։ Ցույց տալ, որ մարդու իրավունքների տաղ գործող Եվրոպական միությունը ըստ էության Հայաստանում ոչնչացնում է ժողովրդավարությունը, ոչնչացնում է իրավական կարգը եւ մեր հայ ժողովրդին օգտագործում է ինչ-որ աշխարհաքաղաքական նպատակների համար։
ՀԱԿ նախաձեռնության անդամ Էնուա Սողոմոնյանն առաջարկում է ստեղծել նաև ընդդիմադիր քաղաքական պլատֆորմ, որը այսօրվա իրավիճակի վերաբերյալ այլընտրանքային առաջարկներ կանի թե Հայաստանի ներսում, թե դրսում։ Ձևավորել մեծ համապարփակ համընդգրկուն քաղաքական պլատֆորմ ընդդիմադիր, որը կկարողանա հենց աշխարհաքաղաքական կենտրոններին եւ մեր ժողովրդին ներկայացնելու այլընտրանքային այն առաջարկը, որը ես շատ մինիմալիստական գնահատական եմ տալիս, ավելի քիչ վնասաբեր կլինի, քան այսօրվա առաջարկը, այսօրվա վարվող գործընթացը։ Սողոմոնյանը վստահ է, բանտարկություններով, քաղաքական բռնաճնշումներով հնարավոր չէ մարել գաղափարները, ոչնչացնել նպատակները։ Եթե գաղափարը կա, ուրեմն կրակը պետք է շարունակի բոցկլ տալ, այնպես որ Ավետիքին, Անդրանիկին, Արեքնազին, մյուսներին բանտարկելով չեն կարող հասնել իրենց նպատակին։ Բանտարկելով նրանց հնարավոր չէ բանտարկել մեր նպատակները։ Միացիր, որ փոխենք, այս կարգախոսով են դատարանի բակ գնացել Անդրանիկ Թևանյանի ազատությունը պահանջող մարդիկ։ Լիլիթ Սարգսյան, Միլենա Պողոսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովը նորընտիր падգամավորներին է հանձնել մանդատները։ Ինքնաբացարկի մի քանի տասնյակ դիմումներ ունի ԿԸՀ-ն, միայն 27 ԿՊԱ-կան հրաժարվել է մանդատից, հիմնականում կառավարության անդամներն ու մարզպետները։ Հայաստան դաշինքի խորհրդարան անցած տեխնացուներից մանդատը չի վերցրել միայն քաղաքական այդ ուժի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Ուժեղ Հայաստանից եւս մանդատից հրաժարված տեխնացուներ կան, սակայն այդ ուժի տեխնացուներին վերաբերող մեկ այլ սկանդալ է պայթել այսօր։ Մանդատների հանձնումից առաջ Ուժեղ Հայաստանի падգամավորի տեխնացու Դավիթ Ղազինյանի գործը կայծակնային արագությամբ դատարան է ուղարկել դատախազությունը, իսկ Նարեկ Կարապետյանի վերաբերյալ միջնորդություն ներկայացրել ԿԸՀ։ Սա հակաիրավական է համարում փաստաբան Արամ Վարդևանյանը եւ իրավունքի հանդեպ ծաղր անվանում դատախազության գործելավոճը։ Այսպիսով խորհրդարանի նոր կազմը հաստատված է։ Ազգային ժողովի նոր կազմը հայտնի է։ 9-րդ գումարման խորհրդարանում Հայաստան դաշինքը կունենա 12 падգամավոր։ Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը միայն չի վերցնում մանդատը։ Վարդանյան Քրիստինե Մարտինի, Վարդանյան Աղան Արշավիդի, Մանուկյան Գեգամ Ազատի։ ԿՊ-ն 64 աթոռ կզբաղեցնի օրենսդիրում։ Այս ուժի մոտ 3 տասնյակ падգամավորի տեխնացու ինքնաբացարկի դիմում ներկայացրել։ Ուժը կոչրած ճանաչել, քաղաքացիական պայմանագրի կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված падգամավորի տեխնացու Նիկոլ Փաշինյանի առաջին հերթական համար։ Խորհրդարան չեն գնում հիմնականում այն ԿՊԱ-ականները, որոնք նախարարական պորտֆելներ ունեն կամ գուցե ունենան։ Գլխավոր ինտրիգը Փաշինյանի աշխատակազմի ղեկավար ԿՊ նախընտրական շտաբը ղեկավարած Հարությունյանի շուրջ է։ Արայիկ Հարությունյանը մանդատը վերցնում է ու ենթադրվում է, որ կառավարությունից գնում է խորհրդարան։ Ըստ Արմլուրի Հարությունյանը արդեն դիմում է գրել ազատվելու վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից։ Նույն աղբյուրի տեղեկությամբ Փաշինյանն այդ պաշտոնը վստահելու է ԱՄՆ-ում Հայաստանի նախկին դեսպան Լիլիթ Մակունցին, որը եւս падգամավորի տեխնացու էր եւ ինքնաբացարկի դիմում է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ուժեղ Հայաստանը 29 падգամավոր կունենա նոր խորհրդարանում։ Իշխանությունն ամեն ինչ անում է, որ նրանց մեջ չլինի ընտրակաշառքի փուչ գործով կալանավորված Դավիթ Ղազինյանը, համոզված են Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները։ Սա մեղմ ասած իրավունքի նկատմամբ ծաղր է։ Վարդևանյանի խոսքով իրավապահ համակարգը քաջատեղյակ լինելով, որ Ուժեղ Հայաստանի падգամավորի տեխնացու Դավիթ Ղազինյանն այսօր մանդատ է ստանալու եւ դրանից հետո նա պետք է ազատ արձակվի, կայծակնային արագությամբ գործն ուղարկել է դատարան։ Դավիթ Ղազինյանը 15:00-ից հետո պետք է լինի ազատության մեջ։ Հայաստանի օրենսդրության падգամավորի կարգավիճակ ստացած քաղաքացին ունի անձեռնմխելիություն, որից նրան կարող է զրկել միայն խորհրդարանը։ Հենց այս հիմքով падգամավորի մանդատը վերցնելուց անմիջապես հետո Ղազինյանը պետք է լքեր մեկուսարանը։ Մինչդեռ սահմանադրական այս նորմը իշխանականները յուրովի են մեկնաբանում, իբր ոչ թե մանդատը ստանալուց հետո, այլ ավելի ուշ, падգամավորի լիազորությունները ստանձնելուն պես է դադարել
կատարեցվում քրեական հետապնդումը падգամավորի նկատմամբ։ Սահմանադրական դատարան իր որոշմամբ օգտագործում է падգամավորի կարգավիճակ ձեռք բերել եզրույթը, ոչ թե լիազորությունների ստանձնում, այլ կարգավիճակ։ Կարգավիճակ տալիս է այս մարմինը։ Լիազորությունների ստանձնումը տեղի ունենում ազգային ժողովում։ ԿՀ օրակարգում նաև ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակի առաջին համար Նարեկ Կարապետյանին առնչվող դատախազության միջնորդությունն է։ Թե ինչ մեղադրանք է հյուսվում Կարապետյանի դեմ, փաստաբանը չգիտի։ Հերթական, քաղաքական, հետապնդման, միջամտության, ամեն կերպ, որ Նարեկ Կարապետյանի գործունեությանը միջամտեն, խոչընդոտեն։ Ես հաճախ խոսում էի Սոմալիի հետ համեմատականի մասին, որտեղ գիտեք դեռ կան ծովահեններ, երևի թե այնքան շատ ասեցինք, որ մեր իրականության մեջ նույնիսկ ինչ որ հարցերում Սոմալին կարծես թե ավելի մեծ իրավունքի պաշտպանության նշաձող է սահմանում, քան Հայաստանի Հանրապետությունում իրավապահ մարմինները։ ԿՀ-ն արդյոք լիազորություն ունի падգամավորի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու թույլտվություն տալ դատախազությանը, դա խորհրդարանի մենաշնորհը չէ։ Իշխանության քաղաքական պատվերները կատարելու համար կասկածվող ԿՀ նախագահը իրեն վերապահում է այդպիսի լիազորություն։ Падգամավորը քանի դեռ լիազորությունները չի ստանձնել, այս դեպքում նրա նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն կենտրոնական թրական հանձնաժողովի համաձայնությամբ։ Կարնե Մանգասարյան, Առաքել Օհանյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ Նարեկ Կարապետյանի հարցով ԿՀ արտահերտ նիստը հետաձգվել է, ինչպես հայտնել էինք, նրան անձեռնմխելիությունից զրկելու միջնորդություն էր ներկայացրել դատախազությունը։ Ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակը գլխավորող Նարեկ Կարապետյանը տեսանյութ է հրապարակել, որում նոր գնված գյուղտեխնիկայի ֆոնին հայտնում է, որ հսկա կոմբայնը նվիրել են ստեփանավանցիներին Գյուլաքարակի, Կուրթանի եւ տարածաշրջանի մյուս բնակավայրերի գյուղատնտեսական աշխատանքների համար։ Կարապետյանի խոսքով բնակիչներն իրեն հայտնել էին, որ տարածքում գյուղտեխնիկա չկա եւ վարուցանքի ժամանակ գյուղտեխնիկան վարձակալում են այլ մարզերից։ Այս գեղեցկուին շատ շուտով մեկնելու է Ստեփանավան, Գյուլագարակ, Կուրթան եւ տարածաշրջանում բարեգործական հիմունքներով մասնակցելու է գյուղատնտեսական աշխատանքներին, որի արդյունքում գյուղատնտեսները կկարողանան ունենալ էժան բերք, քիչ կորուստով բերք, իսկ մենք կլինենք երջանիկ, որ մեր հայրենակիցները վերջապես հաղթահարեցին այս տասնամյակներով տևող խնդիրը։ Ընտրեմ նայեք գեղեցկուն։ Ուժեղ Հայաստանի ինքնաբացարկ ներկայացրած տեխնացուներից մեկը Գյումրիի փոխքաղաքապետ Ավետիս Առաքելյանն է։ Նա որոշել է շարունակել ղեկավարել Գյումրին հանրապետության երկրորդ քաղաքը ԿՊ զավթումից պաշտպանելու հույսով։ Առաքելյանը այսօր լրագրողներին հայտնել է, որ Գյումրիի ազատազրկված քաղաքապետի ու Նարեկ Կարապետյանի հետ է քննարկել որոշումը։ Գյումրիում կառավարման ճգնաժամի մեծ վտանգ է զգացել քաղաքի ընդդիմադիր ղեկավարությունը, դրա համար է փոխքաղաքապետ Ավետիս Առաքելյանը հրաժարվել պատգամավորական մանդատից։ Քննարկումները եղել է եւ քաղաքապետ Վարդան Ղուկասյանի հետ եւ քաղաքական թիմի խմբակցության ղեկավարի պարոն Նարեկ Կարապետյանի հետ եւ վերջնական որոշումը միանշանակ իմն է եղել։ Վարդան Ղուկասյանի ազատազրկումից հետո քաղաքապետին փոխարինող Առաքելյանի խոսքով Գյումրիում կոլապսի ռիսկ կառաջանար, եթե նա հրաժարվեր հավաքանու մանդատից պատգամավորականը ստանալու համար։ Առաջնահերթը գյումրեցիների եւ Գյումրի քաղաքի շահն է եւ այս պահին տեսնում եմ, որ կարող է եւ այնպես պատահել, որ կոլապսի ենթարկվեր քաղաքը, որը անընդունելի է եւ ինձ համար եւ մեր քաղաքական թիմի համար։ Նախորդ շաբաթ է Գյումրիի քաղաքապետի խափանման միջոցը փոխել դատարանը ու կալանավայրից տնային կալանքի էր տեղափոխվել Վարդան Ղուկասյանը։ Ենթակա է փոփոխման։ Այդ իրադարձությունը որոշ շրջանակների համար կասկած էր առաջացրել, թե Ղուկասյանի պատիժը մեղմացվել է Գյումրիում իշխանությունը զիջելու պայմանավորվածության դիմաց։ Առաքելյանը կտրուկ հերքում է այդ խոսակցությունները։ Սա փաստում է ամեն ինչ։ Սա հաստատում է վերջնական։ Ավետիս Առաքելյանի մյուս հայտարարությունից պարզ է դառնում, որ մինչ պատգամավորական մանդատից հրաժարվելու որոշումը Գյումրիի ընդդիմադիր ուժերի քննարկում է եղել քաղաքի կառավարումը նրանցից մեկին փոխանցելու մասին։ Սակայն Առաքելյանն ակնարկում է, վտանգ են զգացել, թե իրավական գործիքներով ԿՊԱ-ականները կարող են տապալել այդ սցենարը։ Կարող է եւ չթողնեին, այսպես ասեմ։ Որ լիներ այդ ամեն ինչը։ Այս հանդարտ
մի ընդդիմադիր ուժից մյուս ընդդիմադիր ուժին անցներ։ Արաքելյանի ավականու թե ազգային ժողովի մանդատն ավելի շատ օգուտ կտա Գյումրիին հետաքրքրվում են լրագրողները։ Փոխքաղաքապետն ասում է, օրենսդիրում ներկայացված է իր քաղաքական թիմը։ Գյումրիին վերաբերող հարցերը խորհրդարանի դահլիճ կհասնեն։ Այն խոչընդոտները, որոնք ունի Գյումրու քաղաքապետարանը օրենքի հետ կապված, անպայման կբարձրացվեն եւ լուծումներ կստանան։ Գյումրիի ղեկավարի ԿՊԱ-ականների սրտի թեկնածու Սարիկ Մինասյանն էլ կարծես առանց ավականու մանդատի է մնում։ Նա հունիսի 7-ի ընտրություններին ԿՊ ցուցակի 5-րդ տասնյակում է եղել։ Նա պատրաստվում է վերցնել падգամավորական մանդատը։ Ռուսական շուկայի փակվելուց հետո արտահանման լուրջ ճգնաժամի առաջ կանգնած հայ ձկնաբույսները կառավարության շենքի մոտ են հավաքվել եւ պնդել, թե եվրոպական շուկայի մասին Գևորգ Պապոյանի հայտարարությունները չեն փրկում իրենց բիզնեսը։ Ժամեր տևած բողոքի ակցիայի մասնակիցները հանդիպում են պահանջել փոխվարչապետի հետ նրանց բողոքին կրկին Պապոյանի ղեկավարած գերատեսչությունն է արձագանքել ու ձկնաբույսներին հրավիրել առցանց իրազեկման մի միջոցառման։ Հարյուրավոր ձկնաբույսներ են հավաքվել կառավարության շենքի մոտ։ Նրանց հունից հանել է այն, որ էկոնոմիկայի նախարարը Հայաստանից Եվրամիություն ձկնամթերք արտահանելու հարցը քննարկել է ընդամենը մեկ ձկնաբուծարանի հետ։ Այնիշ քննարկել են մեկ հոգու հետ, այն դեպքում որ մենք 150 տնտեսություն եւ ավել ենք, այսօր ուղիղ մեկ ամիսը լրացել է, որ ոչ մի արձագանք չկա։ Երկու շաբաթ առաջ տեսնում ենք մեր վարչության պետին, ասում ենք հարգելիս ինչ նորություն կա մեր մասով քննարկած փաթեթից, ասում է վաղի դրաֆտում կտենակ էդի։ Դա ասում եմ պատկերացնում եք երկու շաբաթ առաջ 5 շաբթի օր, այսինքն ուրբաթ, այսինքն արդեն 14 օր առաջ մենք պետք է տենայինք մեր մասին ինչ են վճռում։ Էլի չկա, այս շաբաթ սկսել է շաբաթ 3, նայում ենք էլի ոչ մի կայքում մեր մասին ոչ մի քննարկում չկա։ Ռուսական շուկայի փակվելուց հետո 15000 տոննա ձկնամթերք կարող է փչանալ, ահազանգում են ձկնաբույսները։ Նրանք չեն հավատում Պապոյանի խոսքին, թե արդեն հնարավոր է հայկական ձուկը հասցնել Եվրոպա։ Հայաստանի Հանրապետությունից այլևս հնարավոր է արտահանել ձուկ եւ ձկնամթերք Եվրոպական միություն։ Այդ խոստումները մեր ձկները ոչ, այդ խոսքերով մեր ձկներին ոչ կարող ենք կերակրենք, ոչ մեր վարկերը ապահովենք։ 90%-ը պատրաստ են արտահանել, չկա տես բան, իրականությունը ցույց տվեք։ Արդեն 3 ամիս է չեն կարողանում կերակրել ձկներին։ Պիտանի չեն լինելու, եթե եւս 3 ամիս սոված մնան։ Նոր շուկա ստեղծելու 3 ամիս էլ իմ պատկերացմամբ պետք է։ Այդ արդեն կստացվի 6 ամիս, 6 ամսում կարող է մեր ձուկն էլ արդեն որակական չհամապատասխանի, որովհետև 6 ամիս եթե մենք չկերակրենք, այդ ձուկը որակազրկվելու է։ Իսկ Եվրոպային պետք չէ անորակ ձկնամթերք, ասում է Հարութը։ 20 տարվա փորձ ունեցող ձկնաբույծի խոսքով Հայաստանն ամեն տարի իր բուծած 30,000 տոննա ձկներով եվրոպական շուկայում չի կարող մրցակցել Նորվեգիայի հետ, որը տարեկան 2.8 միլիոն տոննա ծովամթերք է ապահովում հին աշխարհամասը։ Եվրոպայի տեղը գիտեինք, փորձում էինք, չկա շուկայում, մենք այնտեղ մրցունակ չենք։ Եթե մենք Եվրոպայի հետ մրցակից չենք եղել Ռուսաստանի Դաշնությունում, ոնց կարող ենք մրցակցել Եվրոպայում։ Էկոնոմիկայի նախարարությունը արձագանքել է ձկնաբույծների բողոքին։ Հուլիսի 24-ին նրանց հրավիրում է մասնակցելու առցանց իրազեկման միջոցառմանը։ Նախարարությունն ուզում է ձկնաբույծներին ծանոթացնել Հայաստանից Եվրոպական միություն, ձկան եւ ձկնամթերքի արտահանման կառավարության սահմանած ընթացակարգերին։ Հա, մի հատ հովին կայնում է, գիտեք ամեն ինչ նորմալ է, տես չի։ Շատ վատ է։ Նախարարության արձագանքը չի գոհացնում ձկնաբույծներին։ Այս 2 ամիս այդ ձկնաբույծը խելոք նստել է, մենակ ընդամենը եկել է նախային ասել է նախարար ջան, մենք խնդիր ունենք, այդ արդեն էլ պիկն էլ տեղ չկա դիմանալու։ Նրանք պահանջում են, որ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը ընդունի իրենց։ Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան, Միլենա Պողոսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Գյուղատնտեսների մյուս բողոքը երկուշաբթի Արարատի մարզում է եղել։ Ոսկեթափ գյուղի մոտ մարդիկ փակել են Երևան-Մեղրի մայրուղումի հատվածը, պահանջելով, որ վերամշակող ընկերությունները մտել են լոլիկի իրենց բերքը։ Դաշտատերերի խոսքով Արարատի մարզի գործարաններն առանց պատճառաբանության հրաժարվում են պայմանագիր կնքել իրենց հետ լոլիկ մթերելու համար։ Կասկած կա, որ գործարաններն արդեն ընդունել են ջերմոցների լոլիկը։ Ըստ գյուղացիների մերժման պատճառը կարող է լինել այն, որ Հայաստանից գյուղատնտեսական ապրանքների ներկրումը դադարեցնելու ռուսական որոշումից հետո հայկական գործարանները միայն ներքին սպառման համար մեծ քանակի լոլիկ մթերելու հնարավորություն չունեն։
Մարդկանց դաշտերում 50-60 տոննա լոլիկ կա, բայց չեն կարող մթեր ընկա։ Ոսկետապցի Արմենի լոլիկի դաշտն այս տարի 30 տոննայից ավելի բերք է տվել։ Հիմա, երբ պետք է վաճառեր, լավ եկամուտ ստանար 1000-ումի ծախս օգար, լոլիկը շուկայում չի վաճառվում, պահածոների գործարանն էլ չի ընդունում։ Հիմա շուկային էլ չի ծախվում, մենք պատրաստ ենք շուկային էլ տանենք հանձնենք գործարան։ Բայց եթե ոչ ենք անելու, ոչ շուկա, ոչ գործարան, այդ դեպքում մեզ ինչ է մնում։ 2 տարի Արտաշատի Art-Food գործարանն է ընդունել գյուղացիների կարմրաթուշ բերքը։ 40 դրամով են գործարանին տվել իրենց դաշտերի լոլիկը, վառվող արևի տակ օր ու գիշեր աշխատող այս մարդիկ։ Այս տարի նախ ասել են, որ 30 դրամով կմթերվի բերքը, իսկ հետո ըստ գյուղացիների կտրուկ մերժել են։ Ամեն տարի գնում ենք մթերման, մթերումը տեղում կատարվում է, պայմանագին էլ հետ է։ Բայց այս տարի չկա։ Այս պահին 30 տոննա ես ունի, 60 տոննա մեկ ունի, մեկը 150 տոննա ունի։ Անցած տարի չփագեցինք, ըստ մարզպետարանով որոշեցին, որ կընդունեն։ Ընդունեցին։ Հիմա այս տարի մարդիկ ուղիղ կերպով, ուղիղ հեռախոսազանգով ասում են չենք ընդունելու։ Անց տարի ասեցին մյուս տարի լավ ալնելու, այս տարի ավելի վատ եղավ։ Դրել ենք 10000 տոննաներով ընդհանուր գյուղի բերքը ոչ մեկ չի մթերում։ Հուսահատությունից Երևան երազղ ճանապարհն էին փակել ոսկետապցիները երկուշաբթի։ Իշխանությանն են դիմում, հոգնել են արդեն իրենց գլխին թափվող այս խնդիրներից։ Մարդիկ ամբողջ տարի տանջվել, չարչարվել են, այսօր կանգնել են հանգամանքի առաջ։ Գործանել չի ընդուն, ժայնամ չեն կարող հանենք, դու գործարան բացին տանենք ընդունենք։ Չեն կարող աշխատացնեն, թող ուրիշի տան աշխատացնի։ Վերջ ոնց անելու, այս մեր վարկերով է փակելու։ Գյուղացիներն ասում են, լավ գիտեն, Ռուսաստանի սահմանափակումների պատճառով չեն ընդունում իրենց բերքը։ Պահածոյացված սնունդն արտահանելն էլ մեծ գլխացավանք է դարձել գործարանների համար։ Ես ոչ անցած տարի եմ ընդունել, ոչ էլ այս տարի եմ ընդունելու, գյուղացիներին էլ տեղյակ եմ պահել, այնպես որ գյուղացիները ին վրա հույս ունենալով պամիդոր են տակել։ Արարատ պահածոների գործարանի տնօրենն ասում է, ինչու ծախսանի ընդունի գյուղացիների բերքը, եթե իր արտադրանքն իրացնել չի կարողանալու։ Հայկական շուկան լցված է իրանական էժան լոլիկով ու պահածոյով, տեղականի երեսին նայող չկա։ Ներմուծող տոմատի գինը ավելի էժան է, քան մենք կարող ենք ստանանք, մեզ խանգարում չեն կարող վաճառել։ Ես արտադրում եմ, չեմ կարող այդ գնով արտադրել։ Իմ մոտ թանկ է ստացվում։ Գործարարը վստահեցնում է, գործարանները պատրաստ են ընդունել գյուղացու բերքը, եթե կառավարությունը վերամշակող ընկերություններին մինչև 10-20 դրամ սուբսիդիա տրամադրի յուրաքանչյուր կիլոգրամ մթերված լոլիկի համար։ Անդրեասյանն այլ լուծում էլ է առաջարկում։ 20 դրամով նոր հասնում է պարսկականի գնի, 20 պիտակ, որ կարենանք մրցենք, կամ էլ պարսկական տոմատը թողայատան չմտի։ Կառավարությանն ուղված առաջարկ նաև անճարությունից գլուխները կորցրած գյուղացիներն ունեն։ Գոնե սառեցվեն իրենց վարկերը, մինչև պետությունը հիմնավոր լուծի այս հարցը։ Հաստատ լավ բան չելն են, չգիտեմ, թե լուծում չէ լավ։ Կամ էլ մեր բանկերը, թող մեր բանկերը 3 տարի սառացնեն ուրեմն։ Ես համաձայն եմ, թող 2-3 տարով սառացնեն, մինչև հասկանանք որից հետո է։ Ոսկետափի վարչական ղեկավարը խոստանում է, գյուղացիներին անհանգստացնող բոլոր հարցերի պատասխանները մինչև չորեքշաբթի կլինեն։ Չորեքշաբթի ձեր հարցերի լրի պատասխանները կստանաք, գնացեք։ Աննա Գյուլնազարյան, Հենրիկ Համազասպյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ հատվածում։ Ռուսական խոշոր գործարանները կրակների մեջ են, ուկրաինական հարվածներից հետո Կրեմլից ահաբեկչության մեղադրանք է հնչել։ Կիևը շարունակում է հարվածներ հասցնել խաղաղ թիրախներին։ Իրան Միացյալ Նահանգներ փոխադարձ հարվածները 10 գիշերը չեն դադարում։ Իրանական 5 շրջանների է հարվածել ամերիկյան բանակը։ Գազայի փախստականների ճամբարին է հարվածել Իսրայելը, նոր զոհերից հետո պաղեստինցիները պնդում են հրադադարի համաձայնագիրը չի գործում։ Մենք ընդհանրապես չենք զգում դրա գոյությունը։ Եվ Բուքինգեմյան պալատի հայ արքայադուստրը, ով է թագավորական ընտանիքի առաջին հայուհի հարցը։ Պատերազմի կրակը շարունակում է տարածվել Ռուսաստանի և Ուկրաինայի խորքային շրջաններ։ Ըստ փոխադարձ հարվածների մասին երկու կողմերի հայտարարությունների վերջին մեկ օրում հարձակման են ենթարկվել ինչպես Ռուսաստանի խոշոր արդյունաբերական և էներգետիկ օբյեկտները, այնպես էլ Ուկրաինայի քաղաքներն ու որոշ օբյեկտներ։ Եվ Կիևը և Մոսկվան շարունակում են հաղորդել զոհերի, վիրավորների և ավերածությունների մասին։ Ռուսաստանը ահաբեկչության համար է մեղադրում Ուկրաինային ու հայտարարում, թե շարունակելու է հարվածները։
Ռուսաստանի քաղաքներում գործարաններ են այրվում։ Կրակի մեջ են Լիպեցկի ջերմաէլեկտրակայանը, որը հոսանքով է ապահովում քաղաքն ու մի շարք արդյունաբերական ձեռնարկություններ, եւ Նովոլիպեցկի մետալուրգիական կոմբինատը, որտեղ արտադրվում է երկրի պողպատի պաշարի մոտ 20%-ը։ Լենինգրադի մարզում հրդեհ է բռնկվել Լադոգայի արդյունաբերական պարկում։ Գիշերը հարձակման են ենթարկվել նաև ռուսների վերահսկողության տակ գտնվող Մարիուպոլն ու Սիմֆերոպոլը, ինչպես նաև Անապան ու Բելգորոդը։ Ուկրաինայի զինուժի հարձակման հետևանքով վերջին 24 ժամվա ընթացքում Բելգորոդի մարզում 9 մարդ է զոհվել, եւս 77-ը վիրավորվել։ 1 զոհ եւ 7 վիրավոր կա Խերսոնի շրջանում։ Ռուսական ԱԹՍ-ների հարվածներից առևտրային կենտրոն է հրդեհվել Սումիում, վիրավորվել է 6 մարդ, այդ թվում 4 երեխա։ Սումիի մարզային ռազմական վարչակազմի ղեկավարի խոսքով ավերածությունները զգալի են։ Վիրավորներ եւ ավերածություններ կան նաեւ Խարկովում եւ Չերնիգովի մարզում։ Փրկարարները շատ հաճախ ստիպված են լինում աշխատել կրկնակի հարվածների տակ։ Զապորոժիեին ըստ ուկրաինական լրատվամիջոցների Ռուսաստանը հարվածել է կառավարվող հրթիռներով։ 1 մարդ զոհվել է, 1-ը վիրավորվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նոր կադրեր է հրապարակել ռազմաճակատի հարավից, Օրեխովոյից, որը Զապորոժիեից մոտ 50 կիլոմետր է հեռու։ Օրեխովոյի ուղղությունը երկար ժամանակ ծանր մարտերի գոտի է եղել։ Տեսանյութում ռուս զինվորականները եւս մի հենակետ են իրենց վերահսկողության տակ վերցնում։ Գերատեսչությունը նաև հայտնել է ուկրաինական նավահանգիստներին նոր հարվածներ հասցնելու մասին։ Խոցվել են վառելիքի, էներգետիկայի եւ տրանսպորտային ենթակառուցվածքներ, ինչպես նաև Ուկրաինայի զինված ուժերի բեռնաթափման եւ պահեստավորման տարածքներ, հեռահար անօդաչու թռչող սարքերի հավաքման եւ պահեստավորման օբյեկտներ։ Նանոսят и будут продолжать наносить удары. Ռուսաստանի զինված ուժերը կշարունակեն հարվածներ հասցնել Սև ծովում գտնվող այն նավերին, որոնք զենք եւ սպառազինություն են տեղափոխում Կիևի վարչակազմի համար։ Վալբերիզի պահեստի վրա հարվածից հետո իրավիճակը ավելի է բարդացել։ Կրեմլի խոսնակի խոսքով կառավարությունը զբաղվում է այդ հարցով։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը հերքել է Կիևի պնդումները, որ Վալբերիզի պահեստները օգտագործվում են ռուսական բանակին ապրանքներ մատակարարելու համար։ Киевский режим продолжает. Կիևը շարունակում է հարվածներ հասցնել խաղաղ թիրախներին, եւ սա այդ ռեժիմի ահաբեկչական էությունն է։ Ավելի վաղ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի խոսնակ Թամին Ալխիտանը 10-ին ասել էր, որ Ուկրաինայի զինված ուժերի կողմից Վալբերիզի պահեստների վրա հարվածները կարող են համարվել պատերազմական հանցագործություն։ Կրեմլում լսել են Մեծ Բրիտանիայի նոր վարչապետի առաջին հայտարարություններից մեկը, որով Էդի Բերնհեմը լիակատար աջակցություն է խոստացել Ուկրաինային եւ անձամբ նախագահ Զելենսկիին։ Դա փաստ է, որը մենք ի գիտություն ենք ընդունել։ Ծովինար Բարխուդարյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Իրանն ու Միացյալ Նահանգները շարունակում են ռազմական դիմակայությունը, չնայած երկխոսությունը վերականգնելու միջնորդների ջանքերին։ Այս գիշեր փոխադարձ հարվածները շարունակվել են, սա արդեն փոխադարձ հրետակոծության 10-րդ գիշերն է։ Ամերիկյան բանակի թիրախում են եղել իրանական 5 խոշոր շրջաններ։ Բանակցությունների սեղանի շուրջ են միջնորդներն ուզում վերադարձնել Միացյալ Նահանգներին եւ Իրանին։ Իսլամաբադում Իրանի ներքին գործերի նախարար Էսքանդեր Մոմենին եւ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆն են հանդիպել։ Վաշինգտոնն ու Թեհրանը, որ հունիսի 17-ին ստորագրել են փոխըմբռնման հուշագիր ռազմական գործողությունները դադարեցնելու կոչերով, այսօր շարունակել են փոխհրաձգությունը։ Մերձավոր Արևելքում 10-րդ գիշերն անընդմեջ Իրանը թիրախավորում է ամերիկյան օբյեկտները Քուվեյթում, Բահրեյնում եւ Հորդանանում։ Բահրեյնում Ամազոնի կենտրոնական տվյալների մշակման ենթակառուցվածքն են ոչնչացրել իրանական ուժերը։ Կաթարի կառավարությունը փոխհատուցում է պահանջել Իրանի իշխանություններից։ Այդ պահանջը պաշտոնական Դոհան ձևակերպել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ուղղված նամակում։ Միջազգային որոշվելուց ավաններ կարծում են, Իրան-ԱՄՆ վերջին ռազմական գործողություններն ապացուցել են։ Արաբական պետությունները, որտեղ ռազմական ներկայություն ունի Վաշինգտոնը, պատերազմի պատրաստ չեն։ Եվ նրանց բանակը միայն զորավարժությունների եւ ցուցադրական գործողությունների համար է։ Հորդանանում ամերիկացի զինծառայողների սպանության հետ չհաշտվելով Դոնալդ Թրամփը հայտարարել է. ամեն անգամ, երբ Իրանը ամերիկացի զինծառայող սպանի, կվճարի ավելի թանկ գին։ Այսօր Միացյալ Նահանգների թիրախում Իրանի Թավրիզ, Չաբահար, Քոնարակ, Բանդար Մաշահր, Բանդար Իմամ Խոմեյնի շրջաններն են եղել։ Թավրիզի հարավ-արևմուտքում 1 մարդ է զոհվել, նաև վիրավորներ կան ըստ իրանական իռնագործակալության։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ իրենց ուժերը հարվածել են Իրանի ռազմական հրամանատարական կենտրոններին, հրթիռների եւ անօդաչու թռչող սարքերի արձակման կայաններին, նաև հոփ համակարգերին։
Թրամփը խոստացել է շատ արագ ավարտել ռազմական գործողությունները Մերձավոր Արևելքում, քանի որ նրա ձևակերպմամբ քիչ գործ է մնացել։ Գանե Մովսիսյանն, Էլեն Յահինյան, Հայլուր։ Առնվազն 3 զոհ և 16 վիրավոր կա Գազայում Իսրայելի զինուժի հարվածների հետևանքով։ Ականատեսները պատմել են, թե իսրայելական օդուժը 2 հրթիռ է արձակել Գազայի հյուսիսում գտնվող Ջաբալիայի փախստականների ճամբարի ուղղությամբ։ Նոր զոհերից հետո պաղեստինցիները պնդում են, հրադադարի համաձայնագիրը չի գործում։ Առաջինը երեխաներին են հիվանդանոց հասցրել։ Իսրայելական ավիահարվածներից առնվազն 3 զոհ և 16 վիրավոր կա Գազայի հյուսիսում գտնվող Ջաբալիայի փախստականների ճամբարում։ Ականատեսների խոսքով իսրայելական կործանիչը 2 հրթիռ է արձակել իրենց ուղղությամբ։ Հարվածը հիվանդանոցին շատ մոտ էր, բոլոր զոհերը տարածքում էին, հարվածներից առաջ ոչ մի նախազգուշացում չի եղել։ Ավելի քան 1.5 տարի առաջ Քաթարի, Եգիպտոսի և Միացյալ Նահանգների միջնորդությամբ կնքված Իսրայել համաձայնագիրը փաստացի չի գործում։ Այդ ընթացքում պաշտոնական տվյալով իսրայելական հարվածներից ավելի քան 1150 պաղեստինցի է զոհվել։ Ոչ մի հրադադար չկա, մենք ընդհանրապես չենք զգում դրա գոյությունը։ Հատկապես սահմանին մոտ ամեն օր կրակոցներ և հրետակոծություններ են լինում։ Փլատակներում քաղաքապաշտպանության խմբերը շարունակում են որոնել անհետ կորած պաղեստինցիներին։ Նրանց թիվը գերազանցում է 10,000-ը։ Գազայի ավերակներում հույսը չի մարում։ Հարազատների լուսանկարներով են այս երեխաները մի լավ լուրի սպասում։ Գտնված մի մասունքն անգամ նրանց համար թանկ կլինի։ Ամեն օր տառապում եմ, իմ եղբայրներն ու նրա երեխաներից շատերն այս ավերակներում են։ Հիմա տանս 12 որբ կա։ Նրանք հաճախ գալիս են այս փողոց նրանց ծնողներից գոնե մի մարմնի մաս գտնելու համար։ Աբու Շարիա բազմամարդ ընտանիքից միայն ջադուն է ողջ մնացել։ Ամեն անգամ հարազատներից մի հուշ գտնելով տխրում է։ Հին վերքերը շատ են ցավեցնում։ Այս վայրում մոտ 125 մարդ կար։ Բոլորն իմ զարմիկներն էին։ Նրանց երեխաները, հորեղբայրներիս որդիները, քրոջս, եղբորս որդիները։ Բոլորն այստեղ սպանվել են։ Գազայում պատերազմը շատ իրազանքներ է կիսատ թողել։ Իսրայելական արկը խլել է պաղեստինցի ֆուտբոլիստ Ալամ Շաբիրի ոտքերը, բայց ոչ Պաղեստինի հավաքականը խաղադաշտում տեսնելու երազանքը։ Մինչև վիրավորվելը ամեն օր սպորտով էի զբաղվում, երբ այս ամենը պատահեց ինձ հետ, ինքս ինձ ասացի, քո երազանքը չի ավարտվել։ Շաբիրն իր տան անկյուններից մեկն է փոքրիկ մարզասրահ դարձրել։ Ընկերների հետ ամեն օր մարզվում է, մի քանի քառակուսի մետրանոց սենյակում։ Իրականացնելու եմ իմ երազանքը, մեծ ու հագեցած մարզասրահ եմ կառուցելու, որտեղ չեմպիոններ են մարզվելու, Պաղեստինը բոլոր միջազգային մրցաշարերում ներկայացնելու համար։ Ցավը ուժի է վերածել, կորուստը հույսի, ասում է Շաբիրն ու շարունակում նոր ճանապարհներ փնտրել պատերազմի փոշուց խամրած դաժան իրականությունից։ Մարիամ Ամիրջանյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Լիբանանի նախագահ Ժոզեֆ Ֆաունը Վաշինգտոնում կհանդիպի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին, նրան ներկայացնելու Հեզբոլլահի զինաթափման ու Իսրայելի զորքերի Լիբանանի հարավից դուրսբերման ծրագրերը։ Նրանց հանդիպումը նախատեսված է այսօր Սպիտակ տանը։ Ֆաունը Լիբանանի առաջին նախագահն է, որ վերջին 20 տարիների ընթացքում այցելում է Սպիտակ տուն։ Մինչ Թրամփի հետ հանդիպումը Ժոզեֆ Ֆաունը հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղարին Մարկո Ռուբիոյի հետ Լիբանանի նախագահը քննարկել է հունիսի 26-ին Միացյալ Նահանգների միջնորդությամբ Իսրայելի և Լիբանանի միջև ստորագրված համաձայնագիրը, ըստ որի Իսրայելի զորքերը պետք է լքեն հարավային Լիբանանի շրջաններն ու փոխարենը Լիբանանի բանակը պետք է տեղակայվի այդ տարածքներում։ Եվ Բուքինգեմյան պալատի հայ արքայադստեր մասին Էլեանոր Էքսերջյանը բրիտանական թագավորական ընտանիքի նոր անդամն է։ Էլեանորը դրական պատասխան է տվել Սամուել Չատտոյի ամուսնության առաջարկությանը։ Սամուելը Եղիսաբեթ II-ի քրոջ թոռն է բրիտանական գահաժառանգության հերթում 30-րդը։ Բրիտանական մամուլում այս օրերի թոփ թեմաներից է Էլեանորի և Սամուելի նշանադրությունը։ Հայուհի Էլեանոր Էքսերջյանին Մեծ Բրիտանիայի թագավորական ընտանիքի անդամ Սամուել Չատտոյի ամուսնության առաջարկից անցել է 1 շաբաթ, բայց այս լուրը շարունակում է մնալ միջազգային հեղինակավոր պարբերականների ուշադրության կենտրոնում։
Ինչու՞, չէ՞ որ թագավորական ընտանիքում նախկինում էլ եղել են տարբեր ազգային ծագում ունեցող հարսներ ու փեսաներ։ Էլեանորը բրիտանական լրատվամիջոցների ուշադրությունն է գրավել դեռ 2024-ին Սանդրիքհեմում Սուրբ Ծննդյան տոնակատարության ժամանակ։ Աղջիկը չունենալով որևէ ազգակցական կապ թագավորական ընտանիքի հետ, մասնակցում էր թագավորական այս կարևոր միջոցառմանը, որին սովորաբար հրավիրվում են միայն ընտանիքի անդամները։ Տեսախցիկները ֆիքսել են, որ Էլեանորը միջոցառման ամբողջ ընթացքում արքայադուստր Մարգարետի թոռան Սեմի կողքին է եղել։ Ով է այս օրիորդը, ինչպես է հայտնվել թագավորական ընտանիքի այս մտերմիկ միջոցառմանը։ Այս հարցերը իսկական իրարանցում էին առաջացրել թագավորական ընտանիքի հետևորդների շրջանում։ Ավելի ուշ պարզվեց, որ Սուրբ Ծննդյան տոնակատարությանը հայտնված հայուհին Սեմի հարսնացուն է։ Չնայած նրանց հարաբերությունները դեռ օրինական չէին եւ Էլեանորի ձեռքին մատանի չկար։ Սա բացառիկ երևույթ էր, քանի որ 2017-ին, երբ Մեգան Մարքլը նշանված լինելով արքայազն Հարիի հետ, մասնակցել էր ընտանեկան այս միջոցառմանը, քննադատությունների տարափի տակ էր հայտնվել։ Սակայն Էլեանորի ներկայությունը Սանդրիքհեմում դրական ընկալվեց։ Ուրեմն այս օրիորդը վայելում է թագավորական ընտանիքի աջակցությունն ու վստահությունը։ Եվ իսկապես, Չարլզ III թագավորը շատ է ուրախացել Սեմի ու Էլեանորի նշանադրության լուրից, հայտնել է Բուքինգհեմյան պալատը։ Նշանադրության մասին Սեմը տեղեկացրել էր իր Ինստագրամում, նա այս լուսանկարն էր հրապարակել ու գրել, որ առաջարկությունն արել է իր իսկ պատրաստած ճենապակյա մատանիով։ Լինելով բրիտանական գահի ժառանգորդների 3-րդ տասնյակում, Սեմն ավելի շատ տարված է արվեստով, քան թագավորական գործերով։ Կերամիկայի վարպետ է ու ունի իր արհեստանոցը։ Հայկական արմատներով Էլեանոր Էքսերջյանը զբաղվում է գեղանկարչությամբ, կինոարվեստով, իր ստեղծագործություններում հաճախ անդրադառնում է հայկական ինքնությանը։ Նրա ծնողները հայտնի արվեստագետներ են։ Հայրը արվեստի պատմաբան պրոֆեսոր Դավիթ Էքսերջյանն է, դասավանդում է Լեսթերի համալսարանում։ Մայրը Սյուզան Մուրն է, Financial Times-ի արվեստի քննադատը։ Էլեանորի պապը գնդապետ Նուբար Մարտին Էքսերջյանն է, որի հայրը Օսմանյան կայսրության ազդեցիկ հայերից էր։ Էլեանորը մեծացել է բարձրակարգ մշակութային եւ ակադեմիական միջավայրում եւ հենց սա է իր ու Սեմի մտերմության պատճառներից մեկը։ Զույգը ծանոթացել է Էդինբուրգի համալսարանում, Սեմն այնտեղ արվեստի պատմություն էր սովորում, Էլեանորը նկարչություն։ Նրանք միասին են 2021 թվականից կամուսնանան Գարնանը։ Լիլիթ Գասպարյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք